Եթե Սյունիքն էլ տաք, 2025-ը ավելի խաղաղ կլինի։ Այս կրակոցները ձեր վիճակագրությունը մի քիչ խառնում են։ Այսօր խորհրդարանում հայտարարել է Հայաստան խմբակցության պատգամավոր Քրիստինե Վարդանյանը, անդրադառնալով ադրբեջանական կրակոցներին իշխանության մեղմ գնահատականներին։ Մի պահ լարվել է իրավիճակը խորհրդարանում ընդդիմադիր պատգամավորի ելույթի ժամանակ։ Լեզվակռիվ է սկսել նիստը նախագահող Ռուբեն Ռուբինյանի եւ ընդդիմադիր պատգամավորների միջև։ Ալեն Սիմոնյանը խոսում է ցեղասպանության հետևանքով Լիբանանում ծնված, հետո Կանադայում բնակություն հաստատած հայի մասին, ով երևի ձեր կոչով ի դեպ երևի հենց կարող է նաև ձեր կոչով, հայրենադարձվել է Հայաստան, ու այդ մարդուն դուք ասում եք բանակից ազատած է տղաներին։ Այ տենց է, այսինքն ձեր են քայլ արա դեպի տունը, բանա, հա, քայլ արա, արի տուն, թքեն վրատ, ռա դեղից տեղից, էտա, ձեր կոնցեպտը էտա, 2024-ը եղել է տարի, երբ որ դուք առանց այդ բանը երկու երկրների հանձնաժողովների համաձայնագրի ԱԺ-ում հաստատման միջև է տանելը Տավուշից Մի ընդհատեք ընդհատողներին։ Մի Ուրեմն լսեք ինձ, պարոն Խաչատրյան, նախ սուս մնացեք, երկրորդը նախ լռեք, հետո իմ հետ խոսեք հարգալից, հետո միացեք ձեր չափերը։ Լավ չեք գծում ուրեմն, լավ չեք գծում, ուրեմն ես կգծեմ հիմա ու հանգստացեք, հանգստացեք, հանգստացեք ասեցի, հանգստացի, հանգիստ, հանգիստ։ Շարունակեք, տիկին Վարդանյան։ Թիվ 1 խնդիրը բողոքի ցույց իրականացնող քաղաքացին է։ Այդ դրա համար ՆԳՆ բյուջեն աճել է 18%-ով, պաշտպանության բյուջեն ընդամենը 7%-ով, որովհետև քաղաքացին է սպառնում Նիկոլ Փաշինյան, բողոք իրականացնող քաղաքացին, սպառնում Նիկոլ Փաշինյանի իշխանությանը։ Այդ բոլոր քաղաքացիներին ու խմբերին դուք, ով ձեր դեմ բողոք է արել, կապ չունի ինչ հարցով, տրանսպորտ, խաղողագործներ, գինեգործներ, դուք հռչակել եք ռուսի շպիոններ։ Ձեր համար Մարիա Կարապետյանը, չեմ հիշում, Մարիա Կարապետյանը, Սոնա Ղազարյանը, շատ տարբերություն չկա։ Ուրեմն, ըստ այս մարդկանց, ռուսի շպիոն են։ Տիկին Վարդանյան, հարգալից խոսեք, պատգամավոր։ Հարգալից խոսեք։ Դուք էլ տեղից մի արա, դուք էլ լռեք, պարոն Մինասյան։ Պարոն Մինասյան, լռեք։ Դու չի դու քա ու հանգիստ, դու չի դու քա, դու չի դու քա։ Այո, շատ։ Այո, շատ, նստեք, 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 նստեք։ Այս պետությունը չի կարա լինի երշիկի ու հարկ տալու մասին։ Այս պետությունը հայկական ինքնության մասին մենակ կարա լինի։ Այդ ինքնության պաշտպանման ու զարգացման։ Ձեր երշիկ կալբասային այդ կոնցեպտը, ինչքան էլ ուզենաք Արևմտյան Ադրբեջանը դրանով թաքցնել, դա ձեր մոտ չի ստացվելու։ Այսքանը։